Սիրելի նոյեմբերանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժողովուրդ ջան, շատ կարևոր է արձանագրել, թե ընթացիկ փուլում ինչ է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում եւ մենք հիմա որտեղ ենք գտնվում։ Մենք գտնվում ենք որակապես նոր պետություն կառուցելու շրջափուլի մեջ։ Մենք արդեն իսկ մուտք ենք գործել որակապես նոր պետություն ունենալու տրամաբանության մեջ։ Ինչով է արտահայտվում որակապես նոր պետությունը։ Որակապես նոր պետությունը, սկսենք ամենաթարմ օրինակից, արտահայտվում է որակապես նոր բանակով։ Դուք մայիսի 28-ի զորահանդեսը տեսել եք, տեղյակ եք ինչ է կատարվում։ Եվ ինչ տպավորություններ ունեք։ Շատ կար, ինչքան է լավ ձեր տպավորությունները, այդքան ծափ տվեք։ Ինչքան լավ է, այդքան է ծափ տվեք։ Խոսքը որակապես նոր բանակի մասին է։ Եվ որակապես նոր բանակ նշանակում է որակապես բոլոր առումներով, եւ սպառազինությամբ, եւ տեխնիկայով, եւ բովանդակությամբ, եւ զինվորով, եւ սպայով, եւ այդպես շարունակ։ Այն ինչ դուք տեսել եք մայիսի 28-ին, զորահանդեսի ժամանակ ոչ մի հին տեխնիկա, այնպիսի տեխնիկա, որը ուրիշի կողմից օգտագործվել է եւ օգտագործվելուց հետո փոխանցվել Հայաստանի Հանրապետությունում, այդպիսի թեկուզ մի միավոր տեխնիկա չի եղել։ Ամբողջ ինչ որ դուք տեսել եք, բոլորը արտադրված են Հայաստանի Հանրապետության համար եւ գործարաններից ուղիղ մատակարարվել են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ սա շատ մեծ եւ կարևոր անկյունաքարային ձեռքբերում է։ Եվ մենք շարունակելու ենք մեր բանակի հետագա զարգացումը նույն տեմպերով, բայց շատ կարևոր է արձանագրել, թե մենք ինչու եւ ինչպես ենք, ինչ տրամաբանությամբ ենք զարգացնելու մեր բանակը։ Մեր բանակը զարգանալու այն տրամաբանությամբ, որ ինքը ունի մի եզակի խնդիր՝ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի պաշտպանությունը։ Եթե այս տրամաբանությունից դուրս գանք, մենք մեծ ռիսկերի տակ ենք դնելու առաջին հերթին բանակը, որովհետև այն ժամանակ, երբ որ մենք այս տրամաբանությունից դուրս էինք, զենքի մատակարարումը օգտագործվում էր այդ թվում մեր նկատմամբ ճնշումներ գործադրելու համար, այդ թվում Հայաստանի խոցելիությունները մեծացնելու համար։ Այսօր մենք, ինչ որ դուք զորահանդեսում տեսել եք, 7 տարբեր երկրների արտադրության սպառազինություն եւ տեխնիկա, 7 տարբեր երկրների։ Եւ սա այն բանի շնորհիվ, որ Հայաստանի Հանրապետությունը վարում է իրական Հայաստանի գաղափարախոսության վրա հիմնված քաղաքականություններ։ Ինչ է նշանակում իրական Հայաստանի գաղափարախոսության վրա հիմնված քաղաքականություն։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը 29743 քառակուսի կիլոմետր է, եւ դրանից ավել եւ նաեւ դրանից պակասի, մենք դրանից ավելի խնդիր չենք դնում եւ դրանից պակասի հետ բնականաբար չենք կարող համաձայնվել։ Եւ հետեւաբար Հայաստանի Հանրապետությունը անկախություն ստացել է Խորհրդային Միության, Խորհրդային Հանրապետություն որպես, եւ անկախ Հայաստանի տարածքը ճշգրիտ նույնական է Հայաստանի Խորհրդային Հանրապետության հայկական ԽՍՀ տարածքի հետ։ Եւ առաջիկայում սահմանազատման գործընթացով մենք այս իրադրությունը պետք է վերջնականորեն ֆիքսենք։ 29743 քառակուսի կիլոմետր։ Սահմանազատումը պետք է շարունակվի հյուսիսից հարավ։ Եվ դուք գիտեք, որ մենք ունենք սահմանազատման ոչ պրոբլեմատիկ հատվածներ, մենք ունենք սահմանազատման պրոբլեմատիկ հատվածներ։ Որոնք են պրոբլեմատիկ հատվածները։ Պրոբլեմատիկ հատվածները նրանք են, որոնք եռանկյունիների նման, այս տարածքում մենք երկու եռանկյունի ունենք։ Մի հատը մեր եռանկյունի մխրճված իրանց տարածքի մեջ, մի հատը իրանց եռանկյունի մխրճված մեր տարածքի մեջ։ Հիմա այս տրամաբանությամբ ոնց պետքա տեղի ունենա սահմանազատում։ Մենք նաև ունենք Արծվաշենի հետ կապված խնդիր, որը մեր ինքնիշխան տարածքի մաս է։ Եվ եթե ես ուզենամ էլ, չնայած ինչի պիտի ուզենամ, Արծվաշենի թեմայից չեմ կարող հրաժարվել։ Բայց հիմա այս բոլոր թնջուկները ինչպես են լուծվելու։ Երկու ռեժիմ կա, արդյոք Հայաստանը եւ Ադրբեջանը ուզում են սահմանազատման արդյունքում իրար համար պրոբլեմներ ստեղծել։ Եթե ուզում են իրար համար պրոբլեմներ ստեղծել, դա մի ռեժիմ է։ Եթե ուզում են լուծել պրոբլեմներ այնպես, որ առաջիկա հարյուրամյակներում ընդհանրապես այդ թեմաները փակվեն եւ չվերադառնանք մենք այդ թեմաներին, ուրեմն պետք է գտնենք փոխադարձ ընդունելի լուծումներ։ Իմ ընկալումը հետեւյալն է, ես գոնե այդպես եմ տրամադրված, եւ իմ ընկալումն այն է, որ Ադրբեջանն էլ կարծես թե այդպես է տրամադրված, որ մենք լուծենք խնդիրները։ Ինչ է նշանակում լուծենք խնդիրները։ Մենք այսօր գետնի վրա իրականում ապրող մարդկանց համար առանց պրոբլեմներ ստեղծելու լուծենք բոլոր խնդիրները, որ երկու երկրների խորհրդային միությունում առկա տարածքները ճշգրիտ ֆիքսվեն եւ դրանով մենք հարատև այդ թեման փակենք, որպեսզի ապագայ սերունդը այլևս պիտի չվերադառնա որևէ բլուրի, որևէ տարածքի, որևէ եռանկյունու համար կռվի թեմային։ Այսօր է պետք լուծել այդ հարցը, այդ պատմական հնարավորությունը, եւ ես իմ վրա վերցրել եմ այդ պատասխանատվությունը, հասկանալով թե դա ինչքան դժվար է, բայց ես վերցրել եմ այդ պատասխանատվությունը, որ այս սերունդը այս նոր կետի վրա, կներեք արտահայտությունը, տեղապտույտի մեջ չհայտնվի։ Մենք 30 տարի անընդհատ նույն կետով պտտվել ենք։ Մենք մեզ անընդհատ հույս ենք տվել, թե չգիտեմ, էս առնելու են, առնելու են, առնելու, այդ ամեն ինչը եղել են սին հույսեր։ Եւ ես 2024 թվին կայացրել եմ սկզբունքային որոշում, որ Ղարաբաղի շարժումը մենք պետքա չշարունակենք։ Եւ այդ որոշման արդյունքում է, որ արդեն 2 տարի Հայաստանի սահմանին մենք ոչ զոհ ունենք, ոչ վիրավոր։ Զրո զոհ, զրո վիրավոր։ Բայց եկեք պատկերացնենք նաև, եկեք պատկերացնենք նաև, ենթադրենք մենք շարունակում ենք Ղարաբաղի հարցը։ Ինչ է լինելու, կամ ինչ է լինելու։ Լինելու են մեծ ու փոքր պատերազմներ, մեծ կամ փոքր պատերազմներ, ամեն տարի զոհեր եւ վիրավորներ եւ դատարկվող սահմանամերձ գյուղեր։ Բերդավան համայնքում եմ այսօր, Կողբ համայնքում, Կողբ համայնքում 1000-ից ավել տուն կա, 1500։ Ասում եմ 1991 թվականից մինչև 2022 թվականը քանի տուն ա կառուցվել Կողբում։ Ասում են դե երևի 2-3։ 2-3։ 2022 թվականից հետո քանի տուն ա կառուցվում։ 300 տուն ա, կամ 300 տան քվոտա ունի, կարճ ասած, Կողբ գյուղը 16 միլիոնի ծրագրով։ Եւ մարդիկ, իմիջիայլոց, ես ձեզ մի բան ասեմ, նույն ոսկեպարում 22 թվի այս սահմանազատումից առաջ մի քանի հոգի էր, որ 16 միլիոնի դրամով ծրագիր էր վերցրել։ Բայց սահմանազատումից հետո էապես փոխվեց, որովհետև մարդիկ հասկացան, որ ոչ, խնդիրը մենակ տունը կառուցելը չի, խնդիրը տանը ապրելն է, որովհետև ոչ մեկ չի կառուցի տուն, եթե վստահ չի, որ այդտեղ ապրելու է։ Այսօր Կողբի ժողովուրդը վստահ է, որ ապրելու է Կողբում։ Դրանից 2022-ից առաջ, մի րոպե, 2022, եւ պետությունն է վստահ։ Եւ դրա վկայությունը 300 կառուցվող տունն է Բերդավանում եւ Կողբում։ Բայց այսօր մարդիկ գնում են, մտնում են Կողբ եւ Բերդավան նոյեմբերը, ասում են թուրքի համար եք սարքում, թուրքի համար եք սարքում։ Որտեղ եք դուք տենում այդ տների սեփականատերերի մեջ։ Ում են նրանք նայում եւ չեն տեսնում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Այն մարդիկ, ում համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը պատահականության բերում է, պարզ է, որ այդ մարդիկ Հայաստանի քաղաքացուն չեն տեսնում, չեն տեսնում։ Բայց այսօր մեր ռազմավարությունը հետևյալն է, էլի եմ ասում, ենթադրենք մենք Ղարաբաղի շարժումը շարունակում ենք, շարունակում ենք։ Ընդ որում, այո, ես եմ ասում դա, մի մարդ, որ այո, ես եմ ասել, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինչու եմ ասել, որովհետեւ նվիրված եմ եղել այդ գաղափարին, անմնացորդ, անմնացորդ։ Հայաստանի ղեկավարներից որի երեխենա տղենա ծառայել Ղարաբաղում, որի տղենա ծառայել Ղարաբաղում։ Ղարաբաղցիների տղերքը Ղարաբաղում չեն ծառայել։ Ղարաբաղցիների տղերքը Ղարաբաղում չեն ծառայել։ Ես եմ իմ ասում, թե ես տղեն ծառայել Ղարաբաղում։ Այո, ես նվիրված եմ եղել այդ գաղափարին։ Ես բանը, այս վերջերս Երևանում այդ պատմությունը հիշեցի։ Մենք ընկերներով բանի, կարծեմ Նոյեմբերյանի սարն էլ ա այնտեղ։ Ուր ա Հայկը։ Ղալումյանը ուր ա։ Կարծեմ Նոյեմբերյանի սարը Կիրանցի սարին մոտիկ ա, Կիրանցի սարը։ Այն բանից այն կողմ մոտիկ ա, չէ՞։ Այնտեղ թավ անտառ կա։ Մի օր ընկերներով որոշեցինք, ասինք, պիտի գնանք այդ անտառը սենց տանք զբոսնելու համար, տանք անցնենք։ Վերջը արդեն ինչքան ենք, մեծ տղերք էինք, 16, 17 տարեկան, ահագին մեծ էինք։ Մտանք այդ անտառը, քայլում ենք, քայլում ենք, դե քայլում ենք, ասում ենք անտառը, մենք ասել ենք, գնում ենք անտառում բան անելու, զբոսնելու։ Մեկ էլ այդ անտառը սկսում է մթնել, Իջևան անտառ շատ կա, մենք անտառը մեզ անծանոթ չի, բայց այդ թավության անտառ չենք տեսել, մտել ենք անտառը, քայլում ենք, քայլում ենք, այդ օրը ցերեկ է, առավոտ է, տենում ենք սկսում է մթնել, այսինքն տենում ենք այդ բանի խոտը, բանի այդ լիանաները եւ այլն, տենում ենք կամաց-կամաց սկսում է բարձանալ, տենում ենք մեծանում է, տենում ենք մթնում է, տենում ենք դառավ մարդաբոյ, տենում ենք մարդաբոյից մեծացավ, բայց տղեկ ենք, իրար ասել ենք, պիտի գնանք, այս անտառով պիտի մտնենք, այն մի ծերով իբր տեղ ենք գնում, անտառը այն մի ծերն է, պիտի գնանք, բայց քանի գնում ենք, զգում ենք, որ այս անտառը կենդանիների հետքեր են երևում, արդեն գռմռոցներ են երևում, բան են անում, բայց դե տղեկ ենք, իրար ասել ենք, որ պիտի ստեից մտնենք, ընդեից անցնենք, բայց ակնհայտ է, որ անիմաստ է, ոչ խելացի բան ենք ասում, բայց առավոտ պայմանավորվել ենք, որ գնում ենք անցնելու։ Մեկ էլ X պահի մեկը ասեց, հոп տղեկ, հետ պիտի դառնանք, հետ պիտի դառնանք։ Ու երկար ժամանակ ոչ մեկ դա չէր ասում, որովհետև մտածում էր, որ այս տղեկ կմտածեն, որ ինքը վախկոտ է։ Բայց երբ որ այդ մեկը ասեց, հետ պիտի դառնանք, բոլորի ուսերից ոնց որ քար ընկավ, որովհետև դու երբ որ գնում ես, հասկանում ես, որ քո դրած խնդիրը սխալ է, պետք է ուժ ունենաս ասելու, որ խնդիրը դրված սխալ է, եւ հետ դառնաս։ Ես դա արել եմ վերցնելով իր վրա այդ պատասխանատվությունը, որովհետև հասկացել եմ, որ այդ ճանապարհը ոչ մի տեղ չի տանում։ Եվս 30 տարի Հայաստանը արնաքամ ալնելու եւ արդյունքում մենք պետությունը կորցնելու ենք, ինչպես տասնամյակներ, դարերում, տասնյակ անգամներ մեզ այդ տեղի ունեցել։ Այսօր մենք այդ ճանապարհը վերանայել ենք եւ մեր պետության առաջ բացել ենք անծայրածիր հեռանկարներ։ Այսօր Հայաստանը կոնֆլիկտի փակ ուղուց վերածվում խաղաղության խաչմերուկի։ Ընդամենը օրեր առաջ Միացյալ Նահանգների հետ TRIPP նախագծի իրագործման համաձայնագիրը նախաստորագրեցինք։ Եվ այնտեղ արձանագրվեց ամենակարևոր բանը, 5 տարի մեզ ասում են, որ մենք միջանցք ենք տալիս, միջանցք ենք տալու, միջանցք ենք տալիս, միջանցք ենք տալու, ստորագրվեց, հրապարակվեց թուղթը, արձանագրվեց, որ TRIPP նախագիծը իրագործվելու է Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակում։ Այս նախադասությունն էլ հերիք չէր, մի հատ էլ ուրիշ նախադասություն մտավ, որ TRIPP նախագծի իրագործման բոլոր գոտիների նկատմամբ Հայաստանի Հանրապետությունը պահպանում է լիարժեք ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն, իրավազորություն։ Ով պիտի պատասխան պահանջի այն մարդկանցից, ովքեր ասում են, թե մենք միջանցք ենք խոստացել, միջանցք ենք տալու։ Այդ մարդկանցից դուք պիտի պատասխան պահանջեք, դուք պիտի պատասխան պահանջենք, որովհետև եթե մենք այդ ճնշումներին տրվեինք, այսօր մենք ունենալու ենք Սյունիքի մարզը օտարված Հայաստանի Հանրապետությունից։ Մեղրին տվողները մեզ մեղադրում էին Սյունիքը տալու մտադրության մեջ։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած թիմը, որ այս պատերազմի եռագլուխ կուսակցությունն է, հրապարակված է, գնացեք նայեք Մեղրի հանձնման տարբերակը։ Մեղրի հանձնման տարբերակը։ Ղարաբաղ, Ղարաբաղ ասելով Հայաստանի կեսն էին դրել սակարկության մեջ։ Եվ ես առերեսվել եմ այն փաստին, որ Ղարաբաղը ընդամենը դրված է որպես գայթակղություն Հայաստանը կորցնելու համար։ Այդ ոչ մի տեղ չտանող ճանապարհից, այո, ես Հայաստանը դուրս եմ բերել եւ պատերազմի փակուղուց Հայաստանը դառնում է խաղաղության խաչմերուկ, եւ սա իմ ամենամեծ ձեռքբերումն է։ Այդ մարդիկ չէին, որ ասում են Ոսկեպարի եկեղեցին տալիս են թուրքերին։ Այդ մարդիկ չէին, որ ասում են Կիրանցը տալիս են թուրքերին։ Այդ մարդիկ չէին, որ ասում են Ոսկեպարի կեսը անցնում է Ադրբեջանին։ Հիմա Ոսկեպարը սահմանը գծած է, գնացեք նայեք, ինչ է ադրբեջանցիներին տրվել։ Խորհրդային Հայաստանի, Խորհրդային Հայաստանով ֆիքսված Ոսկեպարի մի միլիմետր հող, սիրելի նոյեմբերանցիներ, Ադրբեջանին տրվել է, մի միլիմետր հող Ադրբեջանին տրվել է։ Կա տենց բան։ Ասում են Բաղանիսը տալիս են, Բաղանիսի հողերը տալիս են։ Բաղանիսի հողերից մի միլիմետր ադրբեջանցիներին տրվել է։ Սկզբից Բաղանիսի մեր սիրելի ժողովուրդը կանգնել էր, ասում, բողոքում էր։ Վերջում արդեն ինձ ասում են, բա խե էս հատվածն էլ չեք մտցրել։ Բա խե այդ հատվածն էլ չեմ։ Հիմա առաջիկայում կմտցնենք։ Հիմա էլ էլի գալու են, ասեն, որ թուրքերի համար են անում, ասում են տները թուրքերի համար են սարքում։ Երևանում, հանրապետությունում 57,000 ընտանիք 2018 թվականից էս կողմ Հայաստանում տարբեր ծրագրերով 57,000 ընտանիք դարձել է տանտեր Հայաստանի պետական բյուջեից։ Մենք տարբեր ծրագրերով 1 միլիարդ դոլարի աջակցություն ենք տվել, որ մարդիկ տուն ունենան, ասում են թուրքերի համար են սարքում այդ տունը։ Տավուշի մարզում էս պահին 16 միլիոն ծրագրով 1931 հատ տուն է սարքվում սահմանամերձ գյուղերում, այդ թվում Բերդավանում, Կողբում, Ոսկեպարում եւ Նոյեմբերանի սահմանամերձ գյուղերում։ Եվ մարդիկ նայում են այդ ամեն ինչին։ Եվ ասում եմ, Սաֆարյան, Բերդավանում պարզվեց Սաֆարյան ազգանունով տներ սարքող կա։ Ասում եմ, այդ մարդիկ, քանի որ հայերենի տառերի կեսը չգիտեն, Սաֆարյան գրածը առաջ երկուսը մի կերպ կարդում են, շարունակությունը չեն կարում կարդան, մոտավորապես են ասում։ Էս է խնդիրը։ Այդ մարդիկ հանդես են գալիս իբր Հայաստանի առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանության դիրքերից։ Ես այդ մարդկանց ասում եմ, Կալուգացու օլիգարխի բանին, Քոչարյան Ռոբերտին, մեկ է Ծառուկյան Գագիկին։ Ասում եմ, մտեք ուղիղ եթեր, Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցու արժեքները պաշտպանողներ, մտեք ուղիղ եթեր, առանց կողմնակի օգնության, ասեք, Աստվածաշունչը, Նոր Կտակարանը ու Ավետարանը իրարից ինչով է տարբերվում։ Մտեք ուղիղ եթեր։ Ո՞վ է հավատում, որ իրանցից որևէ մեկը կարա ասի Աստվածաշունչը, Նոր Կտակարանը, Ավետարանը իրարից ինչով է տարբերվում։ Այդ մարդիկ այսօր հանդես են գալիս, ասում են, մենք արժեքներն ենք պաշտպանում։ Մենք դուք ինչ արժեք ունեք։ Դուք ինչ արժեք ունեք։ Այսօր այդ մարդիկ եկել են, ասում են, էս ինչ քարտեզ ա կպցրել։ Փոխանակ ծովից ծով Հայաստանի քարտեզը կպցրի։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում, ժողովուրդ, ձեզանից ով Եվրոպայում կամ չգիտեմ, Էմիրություններում կամ Ամերիկայում տուն ունի։ Դուք տուն ունեք։ Հա, դուք մի հոգի Իսպանիայում, մի հոգի Իսպանիայում տուն ունի։ Ես ուշադրություն եմ հրավիրում, որ նրանք, ովքեր ծովից ծով Հայաստանում են, Հայաստանի մասին են խոսում, ասում են, այս քարտեզը հանի ծովից ծով Հայաստանի քարտեզը կպցրու։ Նրանք բոլորը Եվրոպայում, Ամերիկայում, ուրիշ տեղեր լիքը տներ ունեն։ Եվ իրանք գիտեն, որ այս Հայաստանում իրանք Հայաստանից հեռանալու հնարավորության մասին երազելու են ու չեն կարալու Հայաստանից փախնելու մասին երազելու են ու չեն կարալու փախնեն։ Եվ այդ իրանց տները ծախվելու են եւ պետական բյուջե են գալու, մտնելու։ Այդ դրա համար են մեզ մղում ծովից ծով Հայաստան։ Մենք ասում ենք ոչ, իրական մենք այլևս հայ ժողովուրդը պետքա պանդուխտի, գաղթականի տրամաբանությունից դուրս գա։ Մենք հայրենիք փնտրելու կարիք չունենք, որովհետև Հայաստանի Հանրապետությունն է մեր երազանքների հայրենիքը, մեր ավետյաց երկիրը, եւ եթե Հայաստանի Հանրապետությունը ինչ որ մի բանով մեր երազանքներին չի համապատասխանում, մենք պետք է աշխատենք եւ այն դարձնենք մեր երազանքներին համապատասխան։ Էս ա նոր որակի պետությունը, որը մենք անվանում ենք չորրորդ հանրապետություն, որովհետեւ չորրորդ հանրապետությունը ոչ թե մաքառման մասին ա, այլ ապրելու մասին ա։ Մենք «մահ կամ ազատություն» կարգախոսը փոխարինում ենք «կյանքի պետություն» կարգախոսով, կյանքի պետություն, որովհետև ինչի պետք ա մենք մեր սեփական պետության մեջ առաջնորդվենք «մահ կամ ազատություն» կարգախոսով։ Մենք պետություն ունենք, մենք ազատություն ունենք, մենք անկախություն ունենք, եւ այսօր Հայաստանը պետությունը ավելի քան երբևէ, անկախը ավելի քան երբևէ, ինքնիշխանը ավելի քան երբևէ, անկախը ավելի քան երբևէ։ Եւ այս ընտրությունների հարցերի հարցը հետեւյալն է. Հայաստանի ժողովուրդը արդյոք տեր ա կանգնելու իր պետությանը։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետությունում ի վերջո հաստատված է խաղաղություն, եւ ես բոլորիդ շնորհավորում եմ խաղաղության առիթով, բոլորիդ շնորհավորում եմ խաղաղության առիթով։ Եւ մեր 9 ամսական խաղաղությունը նման է 9 ամսական երեխայի։ Այն տներում, որտեղ 9 ամսական երեխա կա, այդ երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է, այդ ընտանիքի ուրախությունը եւ երջանկությունը։ Բայց այդպիսին է խաղաղությունը Հայաստանի համար։ Բայց 9 ամսական խաղաղությունը 9 ամսական երեխայի հետ ունի մեկ ընդհանրություն եւս։ Եթե նրա նկատմամբ հոգ չտանենք, խնամք չտանենք, չի ապրի այդ երեխան։ Եւ էս ա պատճառը, որ այս ընտրությունների հարցերի հարցը հետեւյալն է. Հայաստանի ժողովուրդը տեր կանգնում ա խաղաղությանը, թե տեր չի կանգնում խաղաղությանը։ Եւ եթե տեր ա կանգնում խաղաղությանը, դրա լուծումը ու գործելակարգը մեկն ա եւ շատ հստակ ա։ Եւ ես այդ պատճառով բոլորիդ կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ գործել հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, բայց շատ կարևոր է արձանագրել, թե ինչն է պատճառը, որ քվեարկում ենք 16-ին, որովհետև սա աթոռի կռիվ չի, սա պաշտոնի կռիվ չի, սա պայքար է հանուն պետության, հանուն անկախության, հանուն ապագայի եւ հանուն խաղաղության։ Եվ շատ կարևոր է, որ ձեզնից յուրաքանչյուրը, որպես Հայաստանի քաղաքացի, իր ուժին առերեսվի։ Դուք պետք է առերեսվեք այն փաստին, թե ձեզնից յուրաքանչյուրը ինչքան ուժեղ է։ Եվ այդ ուժի համեմատությունը ցույց տալու համար ես ձեր ուշադրությունը հրավիրում եմ հետևյալ փաստին։ Այսօր ընտրություններին մասնակցում են մարդիկ, ովքեր 9 տարի առաջ որոշում էին, ով բիզնես անի, ով չանի, ով արտահանի, ով չարտահանի, ով ներմուծի, ով չներմուծի։ Եվ բայց այսօր այդ նրանք ընդཐུպ մարդկանց ճակատագրեր էին որոշում, բայց այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում։ Այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում 2018 թվականի հեղափոխության արդյունքում։ Իրանք ոչ մի բան չեն որոշում։ Բայց դուք որոշում եք ամեն ինչ։ Այդ թվում իրանց ճակատագիրն եք դուք որոշում։ Եվ իսկ իրանք ուզում են փողով ոչ թե ձեր ձայն, այլ ձեր իշխանությունը վերցնեն ձեր ձեռքից, որպեսզի վերադառնան թալանի դարաշրջանի։ Այն դարաշրջանին, որ 18 թվից մինչև հիմա պետական բյուջե վերադարձված շուրջ 8 միլիարդ դոլարը էլի շարունակի հոսել իրանց գրպանը։ Այսօր այդ 8 միլիարդը հոսում է քաղաքացիների գրպանը առողջության ապահովագրության տեսքով, թոշակների բարձրացման տեսքով, 300 դպրոց, 500 մանկապարտեզի տեսքով, բանակի բարեփոխումների տեսքով։ Այսօր 18 տարեկան զինվորը գնում է բանակ, պաշտպան հայրենյացով պայմանագիր է կնքում, 300, 400, 500, 600 հազար դրամ վարձատրություն է ստանում։ Եվ եթե նախկինում ծնող մտածում էր իր երեխուն ոնց նասկի եւ քաղցրավենիք ուղարկի, այսօր պաշտպան հայրենյացի զինվորը իր տունն է պահում, իր հայրական տունն է պահում եւ մի հատ է մարտական ծառայությունից դուրս քնում է իրանց տանը, գործի է գնում գալիս։ Եւ 5-ամյա պայմանագրային ժամկետը լրանալուց հետո մի հատ է 5 միլիոն դրամ լրացուցիչ պատվո վճար ա ստանալու։ Եւ հետեւաբար մենք կանգնած ենք որակապես նոր պետություն ունենալու շեմին։ Մենք կանգնած ենք որակապես նոր անկախություն ունենալու շեմին։ Մենք կանգնած ենք խաղաղությունը ամրապնդելու եւ ապագան որոշակիացնելու շեմին, եւ այս ամեն ինչում շատ էական է, որ յուրաքանչյուր քաղաքացի արձանագրի, որ պետության ճակատագիրը, ընտրությունների ճակատագիրը, խաղաղության ճակատագիրը կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց, մի մարդ պետք է այդ հարցը լուծի, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը դու ես։ Եւ այդ մեկ մարդը ինչքան էլ հեռու կանգնած լինես, դու ես։ Եւ այդ մեկ մարդը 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 դու ես։ Ո՞վ այն մեկ մարդը, որ վերցնում է իր վրա պատասխանատվությունը պետության, ապագայի, խաղաղության, անկախության համար, թող ձեռ բարձրացնի այդ մարդը։ Թող ձեռ բարձրացնի այդ մարդը։ Եւ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ։ Եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետեւ պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Նոյեմբերյանին, Տավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ ենք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, երկու հայտարարություն կարճ։ Ուրեմն այսօրվա Տավուշի մեր եզրափակիչ հավաքը տեղի է ունենալու այսօր ուղիղ ժամը 20:00-ին, ոչ մի րոպե ուշ եւ ոչ մի րոպե շուտ, Իջևանի ազատամարտիկների հրապարակում, որը տեղացիները գիտեն որպես Դոկի հարակից հրապարակ։ Բոլորիդ հրավիրում եմ եւ մեծ հաճույք եւ պատիվ կլինի ձեզ տեսնել այսօր ժամը 20:00-ին Իջևանում մեր եզրափակիչ հավաքին։ Կլինեն ելույթներ եւ կլինեն նաեւ, ես էլ ելույթ կունենամ, բայց նաեւ կնվագեմ ձեզ համար վարչապետի հետ «Իրական Հայաստան, Հայաստանի Հանրապետություն» երգը։